abi. Şu anda bir film de yapamıyorum. Ya Rabbim. Film de Yine bir dağ gibi Moses de çok istiyor. Thank you.
Geliyor Esa. Che. Şöyle ama çeyli. Tekrar ilekine duke kane temeki. Ben asla kalmadım. Ha, bira vuru bıçak mı olsa? Տեխնիկա է, չի օգտագործի։ Ես տեղեն կտրել եք, որ նա կարոնա անենք։ Yeah.
քաշում։ Քաշի, քաշի։ Համաս, Թե ուժը չի տալի։ Ակը բռնածը, ակը բռնածը, այն Չի քաշում, չէ՞։ Ահա։ Ակը բռնելա, չէ՞։ Կտրեց։ Չէ։ Եկանը չի դես բանի։ Դինա բրնած։ Մոս դես հա։ Բաքշը չի շուտ։ Դե չեք հավոր ներսից բարձնենք։ Նոմը քսեմ։ Տանկան որ չի սալարկեն, բա։ Ես պահին։ Thank you.
Լավ էլ ավտոբուս է։ Սալարկա է թապում, էտի վտանգավոր է էլի, ենա Սալարկա է թապում։ Սալարկա է թապում։